Ընդհանրապես այդպես չեն ձերբակալում, չէ՞։ Այսինքն ուրիշ առաջնորդների հետ այդպես չեն վարվել։ Օրինակ Իմրան Խանին ձերբակալեցին շատ վատ ձևով, հրապարակային, քաշելով նրան։ Դրա համար էլ շատ մարդիկ դուրս եկան փողոց ու մեծ բողոքի ակցիաներ սկսեցին։ Նա երկրի վարչապետն էր, շատ հարգված եւ սիրված, բայց նրան գրեթե փողոցով քաշեցին եւ արդյունքում եղան զանգվածային ցույցեր։ Այդ դեպքում ինչպես եք պատրաստվում պայքարել դրա դեմ։ Եթե նա կենտրոնացնում է իշխանությունը եւ չի հետևում երկրի օրենքներին, չեք անհանգստանում, որ եթե դուք առաջատար եք հարցումներում, նրանք կարող են ինչ-որ ձև գտնել, ինչ-որ իրավական սողանցք եւ անել ձեզ հետ այն, ինչ արեցին Թրամփի կամ մյուսների հետ։ Կրկին ձերբակալել ձեր հորեղբորը ձեզ կամ գտնել որևէ այլ միջոց ձեզ որակազրկելու համար։ Նրանք կարող են ինձ ձերբակալել, կարող են ձերբակալել մեր կուսակցության բոլոր անդամներին, բայց մեր հասարակությունը, մեր ժողովուրդը չի ցանկանում, որ նա շարունակի լինել վարչապետ։ Մարդիկ ցանկանում են նոր առաջնորդություն։ Նրանք ուզում են տնտեսության վրա հիմնված առաջնորդություն, որը կլուծի երկարաժամկետ խաղաղության հարցը։ Նոր ղեկավարությունը պետք է կարողանա ապահովել խաղաղություն մեր տարածաշրջանում, բերել բարգավաճում, ստեղծել նոր հարաբերություններ նոր երկրների հետ, եւ սա է մեր հիմնական նպատակը։ Մեր հասարակությունը պատրաստ է դրան, սպասում է դրան։ Հիմա մենք տեսնում ենք, որ այս առաջնորդը կանգնած է ընտրության առաջ։ Կամ նա կգնա լիակատար ավտոկրատիայի ճանապարհով, որը չեմ կարող ասել ինչպես, բայց չի կարող երկար շարունակվել առանց հասարակության եւ ժողովրդի աջակցության։ Այդ դեպքում նա չի կարող լինել երկարաժամկետ առաջնորդ մեր երկրում։ Կամ նա թույլ կտա, որ մենք մասնակցենք ընտրություններին։ Ինքը եւս կմասնակցի ընտրություններին եւ տեղի կունենա իշխանության փոփոխություն։ Be long-term leader in our country, or he will let us to take part on election. He will take part on election and do like change the government. Ձեր կարծիքով ո՞ր ճանապարհը կընտրի։ Because it's institution. Այո, որովհետև դա ինստիտուցիոնալ գործընթաց է։ Մեզ անհրաժեշտ են այդ ինստիտուտները բարեկեցիկ պետություն լինելու համար։ Իսկ իրականում ո՞րը կընտրի։ I hope he will take the second. Հուսով եմ երկրորդը։ I think he will try. Կարծում եմ սկզբում կփորձի առաջինը, բայց վերջում կհասկանա եւ կանցնի երկրորդին։ Ես նաև կարդում եմ որոշ մարդկանց մասին։ Օրինակ Սեյրան Օհանյանը, Արծվիկը եւ Արթուրը նույնպես մեղադրվում են ըստ շատերի քաղաքական պատճառներով։ Artvik and Arthur indicted as well for what people saying are political reasons. Որպեսի պատկերացնեք, 4 արքեպիսկոպոսներ եղել են բանտում։ Արքեպիսկոպոսներին է բանտարկել։ 4 արքեպիսկոպոս բանտում էին։ Հայաստանում տեսեք, այսպիսի իրավիճակ է։ Պատկերացրեք ձեր երկրում թմրամիջոցների հետ կապված հանցագործությունները 8 տարվա ընթացքում հնդգապատկվել են։ Մեր երկրում թմրանյութերի հետ կապված հանցագործությունները 5 անգամ աճել են։ Ինչ պետք է անել, եթե դուք ոստիկանություն ունեք, ինչպես կվարվեիք, ինչ կանեիք։ Կուղարկեիք ոստիկանությանը թմրամիջոցների հետ կապված խնդիրները քննելու, այո, դա լավ գաղափար է։ Գիտեք նա ինչ արեց։ Նա ոստիկաններին ուղարկեց եկեղեցի։ Ոստիկանները գնացին եկեղեցի։ Yes, it's a good idea. Do you know what he have done? He sent them to church. The policeman to church. Այսինքն թմրանյութերի խնդրի վրա կենտրոնանալու փոխարեն նա կենտրոնանում է իշխանությունը կենտրոնացնելու վրա։ 5 times. Այո, նրա կառավարման ընթացքում թմրանյութերի խնդիրը 5 անգամ աճել է, իսկ նա պայքարում է քահանաների դեմ։ Քահանաները, ովքեր շատ համեստ, խոնարհ մարդիկ են, եւ նրանց հետ խոսում ես, կարծես նրանք աշխարհի ամենաբարի մարդկանցից են։ Եվ ես չեմ հասկանում, թե ինչու է նա ընտրել այս ճանապարհը։ They are like when you talk with them, they are the most kind people in this world, you know? And I don't know why he's going this way. Անկեղծ ասած, սա ինձ անհանգստացնում է, նույնիսկ հաշվի առնելով, որ ես այս երկրում եմ, տեսնելով, թե որքան ագրեսիվ է նա։ Այո, դա իսկապես մտահոգիչ է, հաշվի առնելով, թե որքան կարևոր է Հայաստանը համաշխարհային խաղաղության համար, Հարավային Կովկասի համար, ինչ մեծ դեր ունի այն, կապելով հարավը, արևելքը, արևմուտքը եւ հյուսիսը։ Կարելի է ասել ամբողջ աշխարհը այդ մեծ միջանցքի միջոցով։ Եվ նաև որքան կարևոր է այն որպես այլընտրանք, եթե Իրանը շարունակի ապակայունացվել։ Սրան ավելացնենք նաև ձեր դառը պատմությունը, այն ամենը, ինչ պատմականորեն վերապրել է Հայաստանը, եւ այն, թե որքան հրաշալի ժողովուրդ եք դուք։ Ձեզ հետ խոսելով տեսնում եմ, որ դուք շատ պրագմատիկ մարդ եք, շատ անմիջական։
Իսկ ձեր հորեղբայրը թվում է ել ավելի անմիջական մարդ է։ Ես նույնիսկ լսել եմ պատմություններ նրա արած կատակների մասին եւ այլն։ Կարծում եմ նրա փաստաբանն ինձ ասաց, որ սովորաբար փաստաբանը պետք է լինի այն մարդը, որը հանգստացնում է իր վստահորդին, բայց այստեղ կարծես հակառակն էր։ Փաստաբանն էր զայրացած։ Ինչ է կատարվում, ինչ է լինելու, ինչ ենք անելու։ Իսկ ձեր հորեղբայրը այն մարդն էր, ով ասում էր. «Մի անհանգստացիր, ամեն ինչ լավ է լինելու»։ Այսինքն նա պարզապես այնպիսի մարդ է, ում իսկապես շատ հաճելի կլիներ հանդիպել։ Այո, իրոք շատ լավատես է։ Ես հավատում եմ ժողովրդավարությանը եւ իրապես հուսով եմ, որ այն կգերակայի ձեր երկրում։ Եվ մարդիկ կկարողանան ընտրել այն, ինչ ուզում են։ Նարեկ, ես իսկապես շատ հաճույք ստացա այս զրույցից։ Ձեր հյուրընկալությունը իմ այցելության ընթացքում բացառիկ էր եւ շատ հաճելի էր ավելի լավ ճանաչել ձեր երկիրը։ Հուսով եմ հաջորդ անգամ, երբ հանդիպենք, դա կլինի ավելի բարենպաստ պայմաններում։ Գուցե նստենք միասին, ես, դուք, վարչապետը։ Դա շատ ավելի լավ կլինի։ Հարավային Կովկասի Սինգապուրը կամ Դուբայը։ Հաջորդ անգամ կխոսենք Հայաստանում ԱՄՆ ներդրումների մասին։ I think our friends Եվ կարծում եմ, որ մեր ընկերները, ինչպես ձեր, այնպես էլ մեր, կդառնան այդ ներդրումների մի մասը մեր երկրում, որովհետև Հայաստանը կդառնա բիզնեսի եւ հնարավորությունների երկիր։ Շնորհակալություն, Մարիո, շատ շնորհակալ եմ ինձ նման հնարավորություն տալու համար։ Նարեկ, մենք հենց նոր ավարտեցինք հարցազրույցը եւ ձեր փաստաբանը մի բան ասաց, որը ինձ համար շատ ապշեցուցիչ էր։ Մինչդեռ դուք կարծես արդեն սովոր եք դրան։ Կարծում եմ արժե դա ասել տեսախցիկի առաջ։ Թույլ տուր կրկնեմ նրա ասածը։ Ես կատակով ասացի, հուսով եմ ձեզ չեն ձերբակալի, քանի որ դուք շատ բարի մարդ եք։ Իսկ ձեր փաստաբանը պատասխանեց. ոչ, Նարեկին հավանաբար 1 ամսվա ընթացքում կձերբակալեն։ Ես հարցրեցի, ինչպես, կարող եք դա իմանալ, կարող եք բացատրել, թե ինչ է դա նշանակում։ Մեր երկրում սովորաբար այն քաղաքական գործիչները, որոնք անհանգստացնում են վարչապետին, հայտնվում են բանտում։ Հարցումները ցույց են տալիս, նրանք տեսնում են, որ մեր կուսակցությունը հաղթելու է ընտրություններում։ Այդ պատճառով մենք տեղեկություններ ունենք, որ պատրաստվում են ձերբակալել մեր կուսակցության որոշ անդամների, մեզ թույլ չտալու համար մասնակցել ազատ ընտրություններին եւ նախընտրական գործընթացներին։ That's why there are some information and we know that they are preparing to arrest some of the members of our party to not to let us to take part on free election. To take part of a pre-election period like processes. Ներառյալ ձեզ։ Ներառյալ ինձ։ Դուք կուսակցության առաջնորդ եք։ Samuel Karapetyan is Կուսակցության առաջնորդը Սամվել Կարապետյանն է։ Ես կուսակցության անդամներից մեկն եմ եւ ղեկավար կազմի ներկայացուցիչ։ Այսինքն առավել ակտիվներից մեկն եք, հատկապես հիմա, երբ նա տնային կալանքի տակ է։ What charges when you say arrest you? Based on what charges? you know they can charge is not Գիտեք, մեղադրանքներն այնքան էլ կարևոր չեն, որովհետև ինչպես տեսանք, մարդկանց ստանում են բանտ, այսինքն գործընթացը 3-4 ամիս շարունակվում է։ Հետո ասում են, որ որևէ մեղադրանք չկա, բայց դու արդեն բանտում ես։ Այսինքն նրանք քեզ հեռացնում են քո գործերից, քո առաքելությունից, քո տնից, քո ընտանիքից, բայց դրա համար ոչ ոք որևէ պատասխանատվություն չի կրում։ usually they take people to jail Սովորաբար մարդկանց ձերբակալում են եւ 4-5 ամիս անց ասում, որ որևէ մեղադրանք չկա։ any charge. Այսպիսով իրավական համակարգը թույլ է տալիս ինչ-որ մեկին բանտարկել որոշակի ժամկետով առանց մեղադրանք առաջադրելու։ There is a charge. Այո, սկզբում մեղադրանք ներկայացվում է, հետո այն հանվում է։ Yes. Okay, so that's Եվ դուք կարծում եք, որ դա կարող է տեղի ունենալ ընտրություններից առաջ։ Yes. Այո, կարծում ենք, որ հենց այդպես էլ կլինի։ Ո՞րն է ձեր լուծումը, եթե դա տեղի ունենա։ We are ready for it. Մենք պատրաստ ենք դրան։ Այսինքն դուք ունեք թիմում բավարար քանակի անդամներ եւ ինչ որ մեկը կփոխարինի։ Can't jail. Նրանք չեն կարող մեր ամբողջ հասարակությանը, մեր հասարակության մեծ մասին բանտարկել։ Մեր ժողովրդի մեծ մասը դեմ է վարչապետի քաղաքականությանը։ Իսկ ընտրությունները Հայաստանում ազատ ու արդար են։ Չեք անհանգստանում ընտրությունների միջամտությունից։ Ընտրությունները ազատ են, ընտրությունները Հայաստանում ազատ են։ Այսպիսով ոչ մի անհանգստություն ընտրություններին միջամտելու հետ կապված։ Ոչ, մենք կարող ենք ունենալ նախընտրական ճնշումներ։ Ընդդիմադիր տեղական շատ առաջնորդներ կարող են բանտարկվել, բայց ընտրական շրջանը արդար է։ Արդար է եղել մինչև այս։ Այսինքն եթե դուք իշխանության գաք, եթե ձեր հորեղբայրը դառնա վարչապետ, ինչ կլինի այդ դեպքում։ Որքան լավ եք ճանաչում վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որքան լավ եք նրան ճանաչում։ Ես մի քիչ միամիտ մարդ եմ, որը ցանկանում է, որ մարդիկ հանդիպեն եւ ամեն ինչի համար ինչ որ դիվանագիտական լուծում գտնեն։ Հիշում եմ նույն բանն էի ասում նաեւ Պակիստանի դեպքում։ Ասում էի պարզապես հանդիպեք, գտեք ինչ որ համաձայնություն, որը գուցե կատարյալ չլինի։ Դուք երբևէ Նիկոլ Փաշինյանի հետ քննարկել եք ինչ որ գործարք կամ պայմանավորվածություն։ Եվ եթե դուք իշխանության գաք, այդ դեպքում ինչպիսին կլինի իրավիճակը։
the strength of politician Իրական քաղաքական գործչի ուժը նրանում է, որ նա կարողանա տեսնել իր անձնական շահերից վեր։ far from his nose, far to be up from his head, let's say. Նկատի ունեք վեր լինել վրեժխնդրությունից։ If you want to have a Եթե դուք ցանկանում եք ունենալ երկիր, պետություն, որն ունի ինստիտուցիոնալ հիմք, ոչ թե ձեր կամքը, իմ կամքը, որ ոչ թե յուրաքանչյուր պետական առաջնորդ բանտարկվի ապագայում, դուք պետք է չանեք այն, ինչ նա է արել։ jailed in future, you must not do what he has done. Այսինքն դուք ասում եք, որ այն իրավական ամենաթողությունը, որին դուք բախվում եք, մի բան է, որը դուք չեք անի, երբ իշխանության գաք։ That it's a strength. Մենք դա չենք անի։ Սա է իրական քաղաքական գործչի ուժը։ Դա չանել, ստեղծել իրական, երկարաժամկետ, կայուն ժողովրդավարական երկիր, այնպիսի ինստիտուտներով, որոնք գործում են անկախ ղեկավարների փոփոխությունից, եւ ինստիտուտներ, որոնք աշխատում են անկախ նրանից, թե ով է կառավարիչը կամ ով է վարչապետը։ Like changing heads of government and institutions that are working beside the name of the governor, beside the name of the prime minister. Համակարգը վեր է անձանցից։ Yes, Այո, sir. Այո, ինչպես նաև դա ձեր արժեհամակարգի մի մասն է, որպես քրիստոնյա։ Yes, we think that if you are doing this, Այո, մենք կարծում ենք, որ եթե դուք անում եք սա, դուք բացում եք մի դուռ, որտեղ վերջ չկա։ Գիտեք, այդպես ամեն անգամ ամեն հաջորդ առաջնորդ կբանտարկի նախորդ առաջնորդին։ take to jail previous leader. Այո, այդպես դա դառնում է սովորական երևույթ, երբ քաղաքական նպատակներով իրավական հետապնդումը դառնում է երկրի քաղաքական մշակույթի մի մաս։ And what is very important. Եվ մեզ համար շատ կարևոր է սահմանել Հայաստանում 2 ժամկետով պաշտոնավարման սահմանափակում։ Որքան է վարչապետի պաշտոնավարման ժամկետը ներկայում։ Կարծես թե նա կարող է լինել վարչապետ մինչև իր կյանքի վերջը։ Ժամկետի սահմանափակում չկա։ Ոչ, ժամկետի սահմանափակում չկա։ Ամեն ժամկետը քանի տարի է, 4 տարի, 5 տարի։ 5 տարի։ And here this is a Այո, եւ այստեղ սա մեծ խնդիր է։ Մենք պետք է սահմանենք 2 ժամկետով պաշտոնավարման սահմանափակում, որովհետեւ ժողովրդավարության, կայուն ժողովրդավարական պետության համար դա անհրաժեշտ է։ Մեզ պետք է հենց 2 ժամկետի սահմանափակում։ 2 terms. Ես լիովին համաձայն եմ։ Ես կիսում եմ ձեր արժեքները 100%-ով։ Դուք բառացիորեն խոսում եք այն բաների մասին, որոնց մասին ես մշտապես հրապարակայնորեն խոսում եմ։ Ես հավատում եմ ժողովրդավարությանը, հավատում եմ պաշտոնավարման ժամկետների սահմանափակմանը եւ հավատում եմ համակարգերին մարդկանցից վեր։ Նույնիսկ եթե առաջնորդը շատ լավն է։ Ես միշտ ասել եմ լավ է, բայց ինչ է լինելու, երբ առաջնորդը կոռումպացվում է։ Գիտեք, երբ առաջնորդը կամ ապականվում է, գիտեք, իշխանությունը ապականում է, իսկ բացարձակ իշխանությունը բացարձակապես։ Brutal, horrible leader destroyed the empire, and that's the problem of autocracy. When you have systems, it's checks and balances. So no human, with their imperfections as a human, has power. So I share your values, absolutely share your values. And as you told, the great Եվ ինչպես դուք ասացիք, հռոմեական մեծագույն կայսրերը, օրինակ Մարկոս Ավրելիոսից առաջ, ինչպես Տիբերիոսը եւ մյուսները, իրենց հաջորդներին չէին փոխանցում իշխանությունը ընտանիքի ներսում։ Նրանք ընտրում էին նոր մարդկանց, սենատի լավագույն ներկայացուցիչներից։ Պատմության այդ շրջանը հուշում է որպես 4 փայլուն կայսրերի ժամանակաշրջան։ Իսկ այդ շրջանն ավարտվեց Մարկոս Ավրելիոսով, որովհետեւ գահը ժառանգեց նրա որդին։ brilliant emperors. And this period ended with Marcus Aurelius, and his because his son was inherited the throne. Very good point.